որոշման, եթե կցանկանակ ուսումնասիրել հենց 22-րդ էջում, որը, այսպես կարելի ասել, փորձ էր արվում մեկնաբանել եզրափակիչ մասը միայն ուսումնասիրելու պարագայում, իբրև 135-րդ հոդվացի վերաբերյալ, այսինքն հենց կալանքի հոդվացի վերաբերյալ, առկա չէ որևէ խնդիր։ Թույլ տվեք հենց ուղակի մեջ բերեմ։ Հաշվի առնելով օրենսգրքի 135-րդ հոդվացի 2-րդ մասի ընդհանուր բնույթը եւ օրենսգրքի 35-րդ հոդվացում օրենսդրական բացի առկայությունը, դատական պրակտիկան չէր կարող ապահովել այդ դրույթի կիրառումը սահմանադրության ուժով հստակ պաշտպանության ոչված պաշտոնատար անձանց նկատմամբ, նկատի ունենալով նրանցից յուրաքանչյուրի կարգավիճակի առանձնահատկությունները եւ դրանով պայմանավորված անձեռմխելիության բովանդակային տարբերությունները, ինչն անհնար էր բացահայտել հստակ ամրագրված եւ տարբերակված պոզիտիվ իրավական ձևակերպումների բացակայության պայմաններում։ Սա նշանակում է, որ առհասարակ կալանավորումը չէր կարող կիրառվել։ Այսինքն այն աստիճանի է օրենսդրական բացը, որ առհասարակ չէր կարող կիրառվել։ Որ նույնիսկ սահմանադրական դատարանը արձանագրում է, որ 135-րդ հոդվացի հետ կապված ըստ էության քննարկելու հարց չկա, քանի որ 35-րդ հոդվացի բացը այն աստիճանի մեծ է, որ այստեղ անդրադառնալու հարց արդեն էլ չի առաջանում, որտեղ առհասարակ չկան նորմատիվային կարգավորումները։ Բայց մեկ հանգամանք էլ նշեմ, քանի որ երեք ուշադրությամբ հետևում էի որոշ կարծիքների, ինքս երեք ոչ մի կարծիք չի հայտնի։ Գործընկերներիցս ում շատ լավ ճանաչում եմ, Վլադիմիր Վարդանյանը, որպես մտահոգություն ներկայացնում էր, որ սահմանադրական դատարանի սույն որոշումը նման է կարծես մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշման։ Ես կցանկանամ, քանի որ վստահ եմ ինքն էլ դա շատ լավ գիտի, Վենետիկի հանձնաժողովը մի ծավալուն զեկույց ունի հրապարակված անհատական սահմանադրական գանգատի վերաբերյալ, իսկ այս որոշումը ի վերջո անհատական գանգատի արդյունքում է ընդունվել, եւ այ վերջում, երբ ուսումնասիրում եք, որ գրված է, թե ինչ հոդվածների հիման վրա է որոշումը կայացվում, ՍԴ մասին օրենքի 63, 64, 69-րդ հոդվածը անհատական գանգատին է վերաբերում։ Այդ Վենետիկի հանձնաժողովի զեկույցը արձանագրում էր, որ սահմանադրական դատարանները անհատական գանգատի միջոցով պետք է փորձեն բեռնաթափել եվրոպական դատարանը, քանի որ իրենք հանդիսանում են իրավունքի պաշտպանության միջոց, իրավունքի խախտումները արձանագրող միջոց։ Եվ այն պարագայում, երբ օրենսդրական բացը, որը արձանագրվեց սույն որոշմամբ, այն աստիճանի էր, որ խախտում էր հենց իրավունքները, դա ևս ներկայացվում էր իբրև որոշման թերություն ենթադրյալ։ Բայց օրենքի բացը սահմանադրական դատարանը արձանագրում է, երբ առկա է իրավունքի խնդիր, իրավունքի բաց, ինչը հենց տվյալ դեպքում էր։ Եվ ես ևս մեկ անգամ հստակ կցանկանամ արձանագրել, կալանավորման առնվազն սեպտեմբերի 4-ից, երբ սահմանադրական դատարանի որոշումը ուժի մեջ է մտել, օբյեկտիվորեն պետք է հաշվի առնենք, այն հրապարակվել է 3 եւ հասանելի է եղել արդեն պետական, տեղական, բոլոր, մի խոսքով, պետական իշխանության մարմինների համար Երևանից։ Այդ պահից ի վեր անձնական ազատության իրավունքի սահմանափակումը, այսինքն կալանքը հանդիսանում է Ռոբերտ Քոչարյանի հիմնարար իրավունքներից, ամենակարևոր իրավունքներից մեկի՝ անձնական ազատության իրավունքի խախտում։ Եվ այդ խախտումը անհապաղ պետք է վերացվի։ Եվ այդ խախտումը վերացնողները, այլ կերպ ասած սուբյեկտները, ովքեր ունեն այդ լիազորությունները, բոլոր պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններն են, այս դեպքում թիմը դնենք մեկում։ Խոսքը գնում է եւ դատախազության մասին, եւ դատարանների մասին, եւ ինչու ոչ, նաեւ քրեակատարողական ծառայության մասին։